isn't safe to guard. Kekos are schwarming the lini. Kona mana elgem gitni. Dumi agne sai sa schwanu. All of this. Arıyor. Kanalist'e ştaplı. Ինչ սկանչ է։ Խոսալու բան կա։ Այդ արդեն պարզ է, հասկացանք։ Վերջի անգամ ներսից ինչ-որ մեկի հետ երբ ես խոսած։ Ինչ է Ռեգոր։ Ինչ ես ուզում այդ ները կապնովս։ Ասի դիկը ինձ մաֆնա պետք։ Ով։ Mafa? Mafin ce da pe gol? Tico, mafa vor să spane. El îți camerul ce cahvel. Cahele. Ești ce descosul? Ես դու լրիվ խելքդ գցիր, ա։ Էլ չես իմանա ոնց արդարացնես հորդ։ Մի բառել ես ձևով խոսացիր, Տիկո, լավ չի լինի։ Սի, այն որ դու ես որ պահեստների գլխին ես, մետ արդեն ամեն ինչ ապացությումա։ Արի ճիշտը խոսանք էլի։ Էդ երբ չեմ ճիշտը խոսացել, հա։ Ես քեզ տղավարի բան եմ ասում, դու իմ ասածը կասկածի տակ ես վերցնում, Տիկո։ Նա վետ մաֆը ինչ կապ ունի հորդ սպանության հետ, հա? Կամ ինչի պտի մաֆը հորդ սպաններ, կամ պետ ոնց համը տեկ ամեր, ես ինչ ես խոսում։ Տիկո, մաֆը պատվեր արել, ու ես պետք է իմանամ այդ պատվիրատուի անունը, ուրիշ տարբերակ չկա։ Տիկո, հորս սպանել են, որովհետև իմացել է իսկական մարդասպանի անունը, հասկանում ես, մինչև դատը սպանել են, պարզ չի ինչ ա կատարվել։ Տիկո, եթե դու կարողանաս ներսի տղեկից ինչ-որ մեկի հետ խոսաս, բայց վստահելի մարդ, նենց մարդ լինի, որ իմանանք հաստատ ավելորդ չի բացելու բերանը, հարցնես տենաս ինչ կա մաֆից, որտեղ ավաբշե, ներսում ա թե ազատության մեջ ա։ Չէ, այդ վտանգավոր ա, գոր, եթե հանգած մաֆի իմացա, որ յանով հետաքրքրվում ենք, այդ լավ չի լինի։ Բա դրա համար եմ ասում, պետք է վստահելի մարդ լինի, ես երեկվանից պետոյին եմ զանգում, բայց անանսանելի ա։ Չեմ ուզում ուրիշ ինչ-որ մեկի հետ խոսամ դրա մասին։ Գոր, այն որ հորը սպանել են, այդ չի նշանակում, որ հերը տանմեղ ա եղել։ Ես կճիշտ եմ կիմանամ մաֆուրը։ Ախր, հորս ընկերն էլ ասում ա, որ քո հերն ա, մեղավոր քո հերն ա սպանել, ափսոս էլ նոր ստեղ էր։ Հա, կխոսար, կասեր, կիմանայիր, ու սենց համառություն չէ իրանում։ Իվարկյան, իրոպը։ Քո հոր ընկերը ստեղ էր միջև իմ գալը։ Հա, նոր ստեղ էր, ուզում էի էլի, պրոստո վրազ էր գնաց, ուզում էի, մատ խոսայի իրար հետ։ Հորդ ընկերոջ անունը ի՞նչ ա։ Ինչ տա պետք, ինչ ես արծում։ Պետք ա, Տիկո, կարաս ասես։ Դու լրիվ խելքը գցել ես, հա, այդ սաղ քո մոտ խառնվել է, իրար էլ չես հասկանում ինչ ես խոսում, գոր, հորս ընկերոջ անունը
Քո ինչին ա պետք։ Nu șat mi-am întâlnit. Camas, camas, cu sovores gorsit. U, bard banel chica. De hai, e revit. E să mă nici mama nu rutunar. Baes, Maia nu era zarmat sa vor iar chic. Maia nu ofisul care vor gorsi rumer. Uite, zbavața zer firma e zgânvat za pranchi vajat. Arza. Tu ofis ce zgâna, Luci, are gândit cum te să cem. Ես իմ չգիտեմ արսը։ Ուրիշ գործեր ունես։ Դե չէ, բայց լավ կլինի տուն գնամ։ Լավ, եթե չես ուզում, ես քեզ օֆիս գիճաս։ Հա, իդե, քանի հիշում եմ ասեմ, ես ու Արփին որոշել ենք գորի ծնունդի հետ կապված անակնկալանք։ Ու մենակ մտերիմներով հավաքվենք նշանակ։ Այդ մենակ մտերիմներովը, այսինքն հասկանամ առանց Մայայի, հա։ Da, șat bine, e va fi arstul. Arsen, ești ce-mi zbau, Iureri Tusako? Alpine zbau, un laf clini de arăt ce trebuie. Da, vom sta sus. Mi-e mie încă hrabire în gorin si de harva zahce. Ai simt că Arpi nu mă gândesc. Չեմ կարծում, որ Մագայի գալը բարդադիր։ Լավ, ոնց կուզես։ Ինձնից հաստում ատեղ ներկա լինելը, ես ներկա կլինեմ։ Արի, գնաց։ Վաճառում ենք կահույքով, ամեն ինչով առնում եմ։ Գուցե նայեք։ Սա մեր հյուրասենյակն է։ Այստեղ մենք ամեն առավոտ կռվում ենք։ Առնում եմ։ Սա մեր ննջասենյակն է։ Այստեղ էլ ամեն գիշեր բարիշում ենք։ Առնում եմ։ Սա էլ մեր բաղնիկ զուգարանը։ Ինչ։ Սալիկները կերամամառացի են, հանել ենք հետներս ենք տանեմ։ Կերամամարացի, որակ, որից անհնար է հրաժարվել։ Սա էլ կերամամարացին, վայելեք։ Առնում եմ, առնում եմ, առնում եմ, առնում եմ։ Լասը տենամ, ինչի տա պետք իմանաս հորս իմ գերոջ անունը։ Աս ոչ մեկին չես վստահում, Մագո, ինձ է չես վստահում։ Վստահ եմ այն մարդուն, ով աղբորս վրա դանակ է անում, հա՞։ Վստահ եմ քեզ։ Տիկո, դու քո բերանով մի անգամ ասացիր, որ ես քո թշնամին եմ։ Ես շատ փորձեցի հակառակն ապացուցեմ քեզ, բայց դու չես ուզում հավատաս դրան։ Անիմաստ է, դաժե հիմա։ Ես ինձ էլ դուր չի գալիս էս ամեն ինչը։ Բայց բաներ կա, որ չես կարա փոխես, բաներ կա, որ դու տեղյակ չես, կարող հետդ լիքը գաղտնիքներ ունեցել, ոնց որ իմ հերն ունեցել, ես էլ տեղյակ չեմ։ Ես հիմա մենակ մի բան եմ հասկանում, որ ես ու դու նույն նպատակն ունենք, գտնել են մարդկանց, ովքեր սպանել են թե իմ հորը, թե քո հորը, ու ես վստահ եմ, որ այդ նույն մարդն է եղել։ Ու այդ մարդկանց գտնելու միակ ճանապարհը մաֆնա, դրա համար եմ քեզ տեկանչը։ Լավ, ես մաֆին կգտնեմ, մենակ դրա համար, որ չմտածես ճշտից փախնում եմ, եթե անգրեզ ինչ-որ բան էլ
Իմացա քեզ տերյակը, պա։ Այդ է թողել իմ լավությունը քեզ։ Տիկո, ինձ լավություն անել պետք չի, մի խառնի։ Ես քեզ ասում եմ, թե մաֆը գիտի ով ա սպանել հորը, դու ասում ես լավություն։ Հիմա քո գործնա, կշարունակես հեշտ տարբերակով հավատալ նրան, թե իմ հերն ա եղել, կամ էլ քո ձևերով կփորձես պարզես ճիշտը։ Ինձ լավություն անել պետք չի։ Քո հետ թե առանց քեզ ես պարզելու եմ ամեն ինչ։ Հա, մի բան էլ, չասեցիր օրը ընկերոջ անունը։ Վահան, Վահան անունը, ինչ հետ քեզ ինչ-որ բան տվեց։ Ազգանունը Տեր Մաթևոսյան։ Տենց էլ գիտեի։ Լպը, դու որտեղ գիտես Վահանի ազգանունը, այս չէ կատարվում։ Որտեղ կարամ գտնեմ իրան, խոսալու բան ունեմ հետը։ Եվ դու ինչ պտի խոսես Վահանի հետ, դու որտեղից ես ճանաչում Վահանին։ Տիկո, եթե պետք լիներ միանգամից ծաղկը պատմեի, եթե չեմ ասում, ուրեմն պետք չի իմանաս։ Հա, պաստորեն, հինգ օրը վերադարձել, հա, ունեցս խոսեմ, որ Բերթում ունենք։ Չէ, ես Բերթում քո հետ սենց չէի խոսա։ Բայց ես քեզ ասել եմ, որ իմ վերաբերմունք քեզ փոխվել ա։ Հիմա ասա, որտեղ կարամ գտնեմ այդ մարդուն, ու էլ հարցեր մի դուր։ Եսին, չգիտեմ որտեղից։ Սենց, հա։ Հա, սենց։ Իրան ասա, որ Ստեփանի տղեն գտնելու ա իրան։ Ես փոքր քաղաքա, մարդ գտնելը դժվար բան չի։ Վահանը որդ իմացել ա։ Ասացներս կփոխանցես, այդքան հերիքա, մնացածը եթե պետք լինի ինքը կպատմի քեզ։ Մի լոպե, դու սենց չես կարա գիրանց, դու ինձ ասա, դենամ Վահանի ու մեկ էլ հորդ մետ ինչ կապ կա։ Ես էլ եմ ուզում այդ իմանամ, այդ քանի դու սենց տոնտոնիկ ես խաղում, այդ իմանալս հետաձգվում ա։ Պարզա, կարաս չասես, մեկը ես գտնելու եմ իրան։ Ճանարդար ամեն ինչ, ինչի պետք ուրիշների պատճառով մենք միասին չլինեին։ Ում պատճառով, Տիգրանի ու մամայիդ։ Ման, ամեն ինչ ենք հատ ու խար, չես պատկերացնում։ Տատի, ես քեզ երբեք ավելորդ հարցեր չեմ տվել, բայց այսօրվա արածից հետո չեմ հասկանում, ինչ ա հետդ կատարվում։ Գիտեմ, որ ամեն ինչ շատ լուրջ ա, անհանգստանում ա։ Ման, դա մեր ընտանիքի գաղտնիքն ա, եթե ինչ-որ մեկը դրա մասին իմանա, Աստված գիտի ինչ կլինի։ Տատի, ինձ չես վստահում։ Ես չեմ նեղանա, եթե չպատմես, բայց այդքան մեջդ մի պահի, հա, նա ինչ վիճակում ես։ Ման, Մհերի պապան… Մհերի պապան ինչ։
Ինչ կապ ունի, չեմ հասկանում ինքը։ Տարիներ առաջ մայրի պապան իմ պապային սպանել։ Գիտեր մայրը հայտնվել է մանկատան, որովհետև Տիգրանը… Տիգրանը ինչ? Մանկներս չեմ կարա ասը։ Լավ, լավ։ Մի նեղվիտով, ուղակի միջև իմա չեմ հասկանում, չեմ հավատում լսածիս։ Դատան կստացի։ Թե ինչ եմ անում, ես ստեղ չեմ էլ հասկանում։ Լիլիթ, դու ինչ-որ բան ես իմացա։ Չէ, ոչ իմ բան, ուղղակի մտածեցի, կարող դուք նորություն ունեք, հետո հեռախոսահամարը չունեմ, դրա համար եկա։ Ներսանցի։ Դենա, այդ ընկերս, որ էր կուրնաչ էրդ կսիվը ինձ ղրգեց, այդ կսիվը տենց էլ տեղ չասա, դե գիտես կսիվը որնա։ Ոնց, դու չէ գիտես կսիվը որնա։ Նույս ձերս արնում։ Չէ ասենց, եթե ուզում ես հետը սլնես, ուրեն պտի վրետ Իսկ լի ես հենց հիմա իչնեմ գնեմ տուն, սկսեմ իմ վրա աշխատել, խոստանում շատ ճանասիրաբար կաշխատեմ, գլուխ չեմ պահի ու հենց աշխատեմ, լուրջ եմ ասում, ես կեզ իմաց կտամ, հեն, լուրջ արի ժամանակ չգործնենք, գնամ։ Չիշտա, արե անի մեզ ժամանակ չգործնենք։ Ապուշ, հիմա, հիմոնի մեկը, անասում, զզվում եմ կեզնի, հիմոնի մեկը Գորա, գորա, մի քիչ հանգստացա, չի քուլացնում։ Կոշիկս տուր ստեղ, կոշիկս տուր, կարո կոշիկս տուր։ Թե չէ ինչ։ Հենց հիմա բացի դռները, ես գնում եմ։ Առանց կոշիկ։ Եթե ես հիմա չգնացի առանց կոշիկի, դու կմնաս առանց գլխի։ Դե ճիշտ է, չեմ կասկածում, բայց… Նայ գրող։ Տուր ստեղ, կոշիկս տուր, ինչ ես անում, կարո։ Շոկա, չէ։ Շատ, կոշիկս տուր։ Վերջ, կոշկավոր կատու ջան, մնացիր առանց կոշիկ։ Չկերիս չեմ հավատում, Տեր Աստված։ Արփի, Արփի, քեզ համբերություն, չներվայնանաս, չսպանես, մարդ սպանելը մեղք է, դու ես հիմարի պատճառով չես պատրաստում, չէ՞ ամբողջ կյանքդ կատու անցկացնել հիմար։ Լիլի, դու պարզեցիր այդ ինչ թղթեր էին, որ Վահագը խնդրել էր քեզ փոխանցել։ Ետ վերադարձրու այդ թղթերը, Վահագի ընկերը քնի չա, միգուցե ինչ-որ բան պարզի։ Չէ, ես… Պետք չի… Ես մտածում եմ կարող հանկարծ այդ թղթերում նենց բան լինի, որը… Վնասի հանկարծ Վահագին, որ… Սրանից ավելի վնաս, հա՞։ Չգիտեմ, չգիտեմ, ես հույսս չեմ կորցնում։ Լիլիթ կներես իհարկե, բայց դու ով ես, որ հույսը չկորցնես, հա՞։ Ես եմ նրա կինը, ես, իսկ դու… Չհամարձակվես ինձ հետ այդպես խոսել։ Ասացիր, չհամարձակվես,
Ես դեղ չեմ եկել, որ մենք հարաբերություններ պարզենք, թե հանկարծ սկսենք պարզել մեր հարաբերությունները, իրար պիտակավորել, հիշել, թե ով ով էր, ու թե ով ինչ արեց. Այնպես որ պետք չի, Աննա, ինձ մի ասա բաներ, որոնց պատասխանը տալուց հանկարծ կարող ես նենց բաներ հիշեցնել, որ դուրդ հեջ չկա։ Ես մեղավոր չէի։ Նորից եմ քեզ ասում, ես դրա համար չեմ եկել, դու ասեցիր, որ տղատ գնացել է Վահագի հետևից, նրա հետքերով, ինձ թվաց կարող է ինչ-որ բան եք արդեն պարզել, դրա համար եմ եկել։ Ոչինչ, ոչինչ չի պարզել, նա չի գնացել այդ հյուրանոց, որտեղ իր անունով համար էր ամրագրել, այդտեղ հետքը կորցնում ենք ու վերջ։ Ոնց, ոնց կարող տենց բանի, խրվոնց։ Իսկ Կարենի համար անհնարին բան կա։ Չկա բունի Կարենը, չեմ ասկանում, ինչ ես ասում։ Ես գիտեի, որ վաղ թե ուշ Կարենը իր անելիքը կանի։ Ես գիտեի, որ դու ու Վահագը հաճախ եք հանդիպում ես վերջերս, անգամ ձեր հեռախոսազրույցն եմ լսել։ Հա, ինչ որ մի հարց կար, չգիտեմ ոնց ասեմ, մի հարցի շուրջ մի բան կար, որը… Որը բերես նրան, որ Վահագը հիմա չկա, ու դու էլ լավ գիտես, որ դա քո խղճի վրա է, միայն քո։ Եթե դու հեռու մնայիր, եթե Վահագին ներ չքաշեիր իր պատմությունների մեջ, հիմա այսքան բան չէր լինի։ Ես հասկանում եմ, որ ուղղակի այսքան տարիների ընթացքում քո մեջ կուտակված վիրավորանքն ես հիմա արտահայտում, ես քեզ առիթ էր, հա՞։ Դու էլ գիտես, որ ես ճիշտ եմ։ Հա, Աննա, դու մի բանում ես ճիշտ, ես ու Վահագը վերջերս հաճախ ենք հանդիպել ու խոսել, ես շատ կարևոր մի բան իմացա, գիտես ինչ հասկացա, որ եթե երկու հոգի իրար հետ ներքին կապվածություն ունեն, ով ուզում ա լինի, ով ուզում ա հայտնվի այդ երկուսի միջև, չի կարող է կապվածությունը ջնջել, վերացնել։ Խոստովանում ես, որ… Հա, խոստովանում եմ, որ Վահագը երբեք ինձ համար չի դատարել հարազատ մարդ լինելուց, ու այդքան միայն, ոչ առավել, ու իմացա հոգտող այս կյանքում նույն իրավիճակն է ստեղծվել, ու ես փորձում եմ իր հետ խոսել, հասկացնել իրան, բացատրել, ասել, այն ինչ որ ոչ ոք ինձ ժամանակին չասաց, որ եթե երկու հոգու մեջ ներքին կապվածություն կա, այդ ամենակարևորն է, որ կարող է լինել ես այս կյանքում։ Այսքան տարի կանգնած ես եղել մեր մեջ, սխալվում ես, նման բան չկա, քեզ ա թվացել, գիտես ինչի, որովհետև դու քեզ մեղավոր ես զգացել, մեղավոր, այդ քո մեղքի զգացումն է։ Ես Վահագին տենց էլ չասեցի, որ գնացել եմ հանդիպմանը, թողել եմ բոլորին ամեն ինչ, գնացել եմ այդ հանդիպմանը, իսկ ինքը դեղ չէր, որովհետև… Ես երիտասարդ էի, հետևանքների մասին չէի մտածում, Լիլիթ։ Դու ինձ ուրիշ տեղ ուղարկեցիր, ահա, չէիր հասկանում, Վահագը խնդրել էր ինձ փոխանցեիր, որ կայարանում ինձ ասպասում, իսկ դու ինձ լրիվ ուրիշ տեղ էիր ասել, հետո ինքդ վազել գնացել էիր նրա այդ հանդիպման ու ասել էիր, որ ես չեմ գալու։ Ես, Լիլիթ… Վահագը երբեք դրա մասին չիմացավ, որովհետև ես չասեցի, որովհետև երբ մենք հանդիպեցինք, ես չուզեցի հայտնվել ձեր մեջտեղում ու խանգարել ձեզ, որովհետև ես ուրիշի կինն էի արդեն, ու հին պատմությունը փորփրելու հեչ կարիք չկար։ Հիմա ինչու ես ինձ մեղադրում, հմ, դու իմ մտերիմ ընկերուհին էիր, ես քեզ վստահում եմ։ Ես դա գիտեմ, ուրեմն հիմա ինձ մի մեղադրի, Աննա, որովհետև այդ
կյանքն դու ես ընտրել ես համար, ոչ թե ես։ Այս տարիների ընթացքում ես ու Վահակը երջանիկ ենք եղել։ Թոքես չթվա թե ստում ես։ Մեզանից ոչ ոք երջանիկ չի եղել։ Ոչ ես, ոչ դու, ոչ Կարենը, ոչ էլ Վահակը։ Ցավոք սրտի նաև մեր երեխաները։ Ու պետք չի ինձ մնադրել։ Այդ ես չեմ կանգնածել ձեր միջև, դու իմ ստվերն ես տեսել։ Որովհետև չես ազատագրվել մեղքի զգացումից։ Ուզամ, որ ամեն բան լավ կլինի։ Վահակը կվերադառնա։ Սխալերի մեզ տակա։ Ներիր։ Հարև ձեզ։ Հարմար պահի չեմ եկել։ Դու գնա, մենք կզանգենք։ Չէ, պետք չի։ Ես գնում եմ, դուք ձեր գործերով զբաղվեք։ Վահան։ Վահան։ Հա, ինչ կա, որ ազգանում եմ։ Գոր, ներկա բացակա էսա։ Անարմար է։ Լավ, մենք խոսալու բան ունենք, Գորջան, ու գնա։ Լավ, կխոսանք։ Ինչ են տակցնում Կարենն ու գնելը։ Կապկո այդ բոլորի մեջ։ Ես անգամ վերջի ցույց տամ, որ ինչ-որ բան գիտեմ։ Ավելի լավ ուղղակի հետևեմ իրաց։ Նայ, մի անգամ էլ կյաժը մատրիցան, որ… Վայ! Վախեցալավի։ Լսի, դու ինձ ձեռես առնում, հա, դու լուրջ մտածում ես ինձ հետաքրքիր է, հա, քո բանտի ընկերների կյանքը, թե ոնց ասենք չոպիկը կամերի դուրը փակել մոմիկի վրա։ Սպասի, ես տենց անունը չեմ տվել։ Դե կյաժից, մատրիցայից ու չուգունից հետո չոպիկ ինչ վատանունը, որ… Ջոգել ես, որ ես կամաս-կամաս մտնում ես թեմայի մեջ արդեն։ Արփի հանգստացի, խորը շունչ քաշի։ Մի հատ հարց տամ էլի, վաղուց, հա։ Չեմ ուզում հարցնել, բայց ստիպված եմ։ Ինչ նկատի ունես։ Դե որ տենց դու քո հետ խոսում ես էլի։ Հա, ճիշտ ասած, ինչ քո հետ ծանոթացել եմ, հոտս տարօրինակ բաներ եմ նկատում։ Իմ մոտ էլ։ Լսի, Կարո, ես լուրջ չեմ հասկանում, դու ինձ ինչ ես ուզում։ Արի դռները բացի, ես գնամ էլի։ Մի հատ պատուանից դուրս գնաես։ Չէ, չեմ նայի, դռները բացի։ Հա, որ նայես կբացվեն։ Սմեր փող
նա։ Էն էլ ձեր տունը, չի՞։ Այսինքն կես ժամ այստեղ կանգնացեմ, ես չեմ նկատել։ Ջոգել ես, չէ՞, որ տենց հետս ես ելնում։ Ժամանակի զգացողություն կորում ա, ինձանով ես տալվում։ Երանի քո ինքնավստահությունից ես էլ ունենայի։ Ուզում ես կեսը տամ։ Չէ, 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 լավ ա։ Պահի քեզ այդ միակ նորմալ հատկանիշն ա, որ դու ունես։ Հարգեցի։ Այդ դուրս եկավ, գնահատեցիր, մալադեց։ Որ դուրը բացես, քեզ մի հատ լավ գնահատական կնշանակեմ։ Ոնց հասկանում չես ուզում գնաս, ստեղ լավ ա, չէ՞։ Այսինքն հիմա կարամ գնամ, հա։ Հա։ Իսկ կարող է պատահաբար իջնեմ, ասենք ավտոն պայթի։ Դուրս գալիս է մտքիդ ընթացքը, բայց կներեք, այս անգամ սպեցեֆեկտներ նախատեսված չեն։ Ես զգում եի, ոնց որ մեջքիս հետը մեկը զենք պազնիր, այդ են զգում եի, որ մի բան լինելու է։ Ինչքա շատ ես խոսում, չես կարա սուս մնաս։ Ո՞վ է խոսում, այն մարդով երկու ժամա երկու վայրկյանով բերանը չի փակել, հա։ Պարո հենց հիմա դիր տեղը ինձ, իչացնու դիր տեղը։ Լսի, բայց դու ինչ ծանր ես, ավտոյի մեջ լավ թեթև էիր երևում։ Ասում եմ հենց հիմա ինձ դիր տեղ որտեղից վերցրել ես։ Չեմ կարա։ Ինչի՞։ Ուղղակի դիր տեղը, իչացնու դիր տեղը, կարո քեզ ասում եմ։ Ասում չի ստացվում։ Կարո, ես հենց հիմա նենց կգոռամ, որ պապան հրացանը ձեռքի կգա ու լուրջ բան եմ ասում, ես անգամ մորթիդ հաստատ աճուր դրի հանել, իչացնու դիր տեղը։ Լավ, մենակ որ այդտենց չոգևորվես, լավ գույնը չքծես։ Բայց նայ քո խաչը։ Բայց դե ոտաբոբիկ ես։ Գոնե միչեր դարձա ստանա։ Ես չեմ ուզում դու ինձ տա։ Կարո՞ ի՞նչ ես դիտ։ Կարո՞ դիտ տեղ ասում եմ, թող։ Կարո՞։ Ես վերջերս քիչ ես խոսում Հայաստանից գնալու մասին։ Հնարավոր է։ Տաթևի հետ կապված։ Հետ է լա հնարավոր։ Դե ասա իմանանք, իբր ինչ ես թաքցնում։ Ես որ ոչ մի բան չգիտեմ հստակ, քեզ ինչ ասեմ։ Բայց հավանում ես, չէ՞։ Հա, հավանում եմ, բայց պապան այն օրը նենց ասեց մտքիցդ հանի, ես էլ չհասկացա թե ինչի ասեց։ Դե որովհետև այդ հարցերում չի վստահում քեզ։ Մտածում ես անլուրջ կլինես, դե տաթևն իր անկերոջ աղջիկն է, չի ուզում որ իր հանդեպ վատ բան անես։ Ինչի՞ ես այդքան բանը չեմ հասկանում։ Ամեն դեպքում դու հորդ ասած այդքան լուրջ մի ընդունի։ Պահիտակ ասեց էլի, որ տեսնի լուրջ ես տրամադրված, հաստատ դեմ չի լինի։ Պապայի դեմ լինել չլինելը մի քիչ երկրորդականը։ Մնում է տաթևի դեմ չլինի, մամ։ Ոայ։ Չհասկացա։ Քեզնից լավ տղա ա գտնելու։ Ի՞նչ էր մնում պակաս, որ դեմ լիներ։ Վահա, ի՞նչ ա եղել, ի՞նչ ես սենց խառնված։ Պապ բան էղի, խոսա հասկանում։ Հնարավոր է, որ դուք երկուսով գնաք Ֆրանսիա, կամ ավելի շուտ նա ընկներ աղբյուրս մոտ։ Չհասկացա, բայց ինչի՞ պիտի գնանք։ Այդ չէ ուզածը, տղա ջան, դու չէիր եկած օրվանից բողոքում։ Հա, բայց դու էլ ասում ես, որ մենք բոլորս պետք է միասին լինենք, այստեղ թե դրսում։ Հանգամանքները փոխվել են։ Դուք լավ գիտեք, որ ես չեմ կարա Հայաստանը լքել։ Հա, բայց մեր գնալը պարտադիր է։ Սոնա, եթե ես ասում եմ, ուրեմն պարտադիր է։ Մենակ չասես, որ դրանք էստեղ գտել են քեզ։ Չէ, դրանց հետ կապ չունեմ։ Ես չեմ ուզում գնալ։
Ես մնալու եմ։ Տղա ջան, դու թարս ես, հա՞։ Գալուց ասում էի կարի չէիր գալի, հիմա էլ ասում ես գնա, չես ուզում գնաս։ Դա չեմ ուզում գնալ, պապ, որովհետև դու ոնց ուզում տես կառավարում ես։ Ինչ ուզում անում ես, մի օր ասում ես գնացեք, մի օր ասում ես եկեք։ Իմ մասին մտածել ես, իսկ ես ինչ եմ ուզում, հա՞։ Մտածել ես, որ ես ամեն անգամ գնում եմ ու այնտեղ ձեռք եմ բերում նոր ընկերներ, նոր շրջապատ, նոր, չգիտեմ։ Ու ամեն անգամ այդտեղից թողնեմ գամ, հա՞։ Ինչ ես հասկանում իրավիճակի լրջությունը։ Ինչ իրավիճակի լրջության մասին է խոսքը, պապ։ Դու մենակ հրամաններ ես տալիս։ Բան ես ասում, որ բան հասկանանք։ Մի հատ հանգստացեք, հա, երկուսը տեր։ Եկեք հանգիստ խոսանք, հասկանանք ինչ ենք անում։ Ես իմ ասելիքն ասեցի։ Ես մնում եմ ու չեմ գնալու ստեղից։ Գալեք։ Լսի ես խիասել այդ այսքան բարդ։ Նարեկին էլ հասկացելի։ Ախր այդքան հեշտ չէ ամեն անգամ վեր կենալ գնալ ու նոր կյանք սկսել։ Սոնա, իմ համար կարևորը ձեր անվտանգությունն է ու վերջ։ Լավ, բայց հիմա ինչ արել։ Դեռ ոչ մի բան, բայց հնարավոր է, որ լինի։ Էլ հարցեր մի տուր, դուք ուղղակի պատրաստ եղեք, որ ամեն րոպե հնարավոր է ձեզ ուղարկեն դուրս։ Լավ, լավ, լավ։ Ես ինձ պատչելու, կոշիկս պատուհանից դուրս շպրտելու ու ինձ գրկելու համար։ Ես մի հատ այդքան է համար։ Հա, այսօր այդքանն էլ է հերիք, իսկ հիմա գնա, քանի պապաշ չի եկել։ Գնա։ Դելը կանդի։ Չեմ կասկածում։ Դեմքը։ Բախտը չբերեց, այստեղ չի։ Բախտը չբերեց։ Այստեղը։ Ստեղա, ուզում է պարզի, թե մոխրոտ իրա կոշիկը, որ արքայազնի պալատում է մորած է։ Թե նոր մոդայա մի կոշիկով մանգալը։ Կարող է դուրս գամ տեսնեմ մեքենաս էլ դդումա դարձել։ Չէ, պապա, հիմա մի հատ բան ասեմ, չես հավատալու։ Ինչ, որ դդումա դարձել, չէ, ինչի կհավատա։ Ոնց որ դու Ռուսաստանից եկել ես, ես պատրաստ եմ ամեն ինչի հավատ։ Չէ, պապա, դդում չի դարձել, ուղղակի իմ համար փողոցում քայլում է, կրունկս կոտրվեց։ Դրան պետք չի հավատայի, հա՞։ Դե չգիտեմ, հեսի։ Բա ուր է կոշիկդ։ Տես, տես, որ ասում եմ, չես հավատում, ապացույցներ ես ուզում։ Աղջիկ ջան, բայց իմանամ ինչ ես արել։ Պապա, կոշկակարի մոտ, այդտեղ մոտիկ կոշկակար կա, տվեցի ասցի սարքեք։ Չէ, էն աստված դու իմ աղջիկը չես, դու իմ պատիժն ես։ Պապա, բայց ինչ ես դենց ասում, ես ինչ մեղավոր եմ։ Այ հանի ակիցըդ։ Դու նվաճառում ենք կահույքով, ամեն ինչով։ Առնում եմ։ Գուցե նայեք։ Սա մեր հյուրասենյակն է։ Այստեղ մենք ամեն առավոտ կռվում ենք։ Առնում եմ։ Սա մեր ննջասենյակն է։ Այստեղ էլ ամեն գիշեր բարի շում ենք։ Առնում եմ։ Սա էլ մեր բաղնիկ զուգարանը։ Ինչ։ Սալիկները կերամա մարացի են, հանել ենք, հետներս ենք տանեմ։ Կերամամարացի, որակ, որից անհնար է հրաժարվել։ Սա էլ կերամամարացին, վայելեք։ Առնում եմ, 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 առնում եմ
Արնեմ է! Արյո։ Արյո։ Հայ իմացար է, ինչից պետք ասը։ Հաստատվեցին կասկասներս։ Ու? Սպորտականության արդյունքները։ Եթե ժամանակին ես գործով զբաղվող լիներ, ու ես գործին ընթացք տանք, հաստատցնց չէ ավար։ Ոնց հայաղել, որ ես գործին ընթաց չեն տվել։ Ու չեմ ասկանում, հարազատներ չուն է։ Չգիտեմ։ Բայց ես ինֆորմացիայի համար իմ ասի, որ ես կս պարտքի։ Լավ, եթե էլ ինչ-որ բան պետ լինի, ասամ։ Հելը որ ոնց ասել, դու շարունակի հետաքրքրվել, թե ես էլ ինչ կարաս իմանաս։ Լավ։ Սրանով ես գորի կյանքը մի վարկյանում դժող կարում դարձնեմ, այլ ոչ մի բանի չի հավատա։ Իրա տեսածին էլ չի հավատա, իրա լսածին էլ չի հավատա։ Ամբողջ կյանքը գլխի վրա կշրջվի։ Մնում է ճիշտ պահը գտնեմ, լեզնավերը մատուցելու համար։ Կարող է գինը երկու երեխաների հետ անհետանը։ Ես ամեն ինչ անում եմ, հասկացեք, ձեր տված ինֆորմացիան շատ քիչ է։ Նախքին հասցնել, որ տվել եք, արդեն վաղուց չկա։ Ոնց թե չկա։ Շենքերը վթարային են եղել ու վաղուց քանդել են։ Իսկ իմ մյուս տված տվյալները։ Հավատացեք, որ մարդ գտնելու համար անհրաժեշտ ինֆորմացիայի անգամ կեսը դուք չեք տվել։ Մեր ունեցած տվյալները մարդ գտնելը, դա երկար պրոցես է, պետք է համբերեք։ Գիտեք, ես շատ ժամանակ չունեմ, ես ընդամենը 3 ամսից մի փոքր ավել ժամանակ ունեմ, հասկանում եք։ Ես ամեն ինչ անում եմ, հավատացեք, ու ոչ մի օր չեմ փորձել։ Հույս ունեմ կգտնեմ այդ մարդկանց, ու հիմա ինչ-որ բան խոստանալ ձեզ չեմ կարող։ Ամեն դեպքում ես էլի գումար կբերեմ։ Չէ, հարկավոր չի։ Դուք առաջ 2 ամսվա համար վճարել եք, մնացածը կվճարեք աշխատանքը ավարտելուց, երբ դրական արդյունք ունենաք։ Շատ լավ, ես ձեզ խնդրում եմ, արեք ամեն ինչ, որ գտնեք, ես պատրաստ եմ ցանկացած գումար վճարել, հենց որ պետք լինի, դուք ինձ ասեք, լավ։ Ես նկատի ունենամ, հիմա կարող հանգիստ լինեմ։ Իսկ այդ կինը իսկապես ողջ է։ Իմ ունեցած տվյալներով, այո, ողջ է։ Բարք Աստծո, շնորհակալություն։ Հաջողություն։ Ուղղակի Արսենի հետ դատարանում էինք, ստեղտերն էլ վերել եմ, որ քեզ տամ, ես վաղ աշխատանքի չեմ գալու։ Ալի, ներս անի։ Պարտադիր չէր վերայիր, կարայիր փոխանցել իր Ագնեսին վաղը ինձ կտար։ Հատքովս չեր անցել։ Հատքովը չանցած։ Չէ, գոր։ Լավ, ես արդեն գնամ, գներես, որ ես ժամին անգստացրի կեզ։ Սպասի։ Ինչ ես եկ։ Գոր, արդեն ասեցի։ Ես կարամ այդ ընդունեմ որպես ճշմարտություն, եթե դու տենց ես ուզում։ Բայց ով էլ լավա ճիշտ ասես։
Կանգնի, ասում եմ, որ հետդ խոսում եմ։ Մամ, ասում եմ, հանգիստ թող ինձ, հոգնած եմ։ Արսեն, դուր է թղթերն ինձ պետք են։ Այդ թղթերը ինձ պետք են, դու արդեն սկսել ես վտանգավոր բաներ անել։ Ես թույլ չեմ տա, որ դու ամեն ինչի մեջ խառնվես։ Օ, առաջինը դու ես գործողվելու։ Դու ինձ ավելի լավ ասա, թե այդ թղթերը քեզ որտեղից։ Որտեղից, մամ։ Խոստանում եմ, եթե ասես, բոլոր թղթերը կվերադարձնեմ, կտամ քեզ։ Ոչ մեկս էլ սուրբ չենք, չէ՞, մամ։ Դու խոսելուց առաջ մտածի, խնդրում եմ, որովհետև մորդ հետ ես խոսում։ Ու մամ, բարի, իմաստը հասկացի։ Ես Թարսի պես ես վերջերս ավելին եմ հասկանում, քան պետք էր։ Ասեմ քեզ, որ հակառակը։ Որտեղից է թղթերը քեզ։ Ո՞նց է հայտնվել է թղթերը քո մոտ։ Պատրաստ ես։ Հիմա։ Հա, մի քիչ առաջ զանգեցին, ասին, որ հիմա է հարմար։ Դու պետք է։ Դու պատրաստ եղի, ես քո հետևից կգամ։ Դու մոնտում նա։ Գնաց։ Դե լավ, դե պատրաստ եք այս ժամից հետո։ Լավ։ Հաստա տանելու։ Այ հենց են որև որ գորը գնաց նստեց բանդ իմ փոխարեն, այ հենց այդ ժամանակ ինք իմ կյանքը վերցրեց։ Ու հիմա ես ուզում եմ հետ բերեմ ամեն ինչ։ Ու քեզ թվում ա, որ եթե գորն ու հայրը իրար դեմ դուրս գան, դու քո կորցրածը վերադարձնելու ես, հա։ Բնականաբար, հա։ Ողջույն իմանա։ Դու ո՞նց իմացար։ Անց էլ մի օր իրանք իմանան։ Ինչ է լինելու, երբ գորն ու հայրը իմանան։ Չեն ների, չէ՞։ Հան բերիր։ Հա, ես տալինա կա։ Ինչա։ Նա համարը պարս չէ։ Այդ մարդիկ չափազանց վտանգավոր են։ Ու ես պիտի պաշտպանեմ տղայիս։